Մայիսի 13-ին ժամը 9:30-ի սահմաններում ոստիկանության Նոր-Նորքի բաժնում հաղորդում ստացվեց, որ 102 հեռախոսահամարով զանգահարած քաղաքացին հայտնել է, թե Նոր-Նորքի 6-րդ զանգվածում գտնվող ռազմական ինստիտուտին հարակից վերգետնյա անցումի մոտ քաղաքացիներ են վիճում։ Դեպքի վայրը մեկնեց ոստիկանության օպերատիվ խումբ։ Տեղում ոստիկաններին հաջողվեց պարզել, որ ժամը 9:15-ի սահմաններում Մուրադյան և Դավիթ Բեկի փողոցների խաչմերուկում վիճել են երկու վարորդ։ Ըստ նախնական տվյալների, վեճը ծագել է ճանապարհը զիջել չզիջելու հարցի շուրջ։ Այդ ընթացքում Opel-ի վարորդը գազային ատրճանակով երկու անգամ կրակել էր մյուս վարորդի ուղղությամբ, դեմքի շրջանում պատճառելով վնասվածքներ։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժնի ծառայողները տուժողին բաժին հրավիրեցին և հաղորդում ընդունեցին։ Փաստի առթիվ հարուցվեց քրեական գործ։ Opel-ի վարորդի ինքնությունը պարզելու և հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների շնորհիվ Նոր-Նորքի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ ստացան։ Դրանց հիման վրա բացատրական աշխատանքների արդյունքում մայիսի 14-ին բաժին ներկայացավ 27-ամյա Արտակ Փիլոյանը։ Ոստիկաններին ներկայացրեց նաև ապօրինի պահվող Barretta 2004 գրառմամբ գազային ատրճանակը։ Նշանակվել են դատաքրյա գիտական և դատաձգաբանական փորձաքննություններ, նախաքննությունը շարունակվում է։